Անշփոթելի ձեռագիր, գունային հրավառներ դաշնակություն, գծի ու պատկերի վերարտահայտման ինքնուրույն խոսք, որն աշխարհի բազմաթիվ երկրներում արդեն հայտնի է. Այս գնահատանքին արժանացան Անդրեյ Անտոնյանի ստեղծագործությունները օրերս բացված անհատական ցուցահանդեսին։ Իր աշխատանքները Նյու Յորքում, Հալեպում, Աբու Դաբիում և Փարիզում ներկայացնելուց հետո նկարչի հերթական ցուցահանդեսը հայրենիքում է։ Անդրեյ Անտոնյանն իր կրթությունը ստացել է նախ Թբիլիսիի Գեղարվեստի Ակադեմիայում, ապա Հայաստանի Գեղարվեստի Պետական Ինստիտուտում։ Ծանոթությունը Գրիգոր Խանջյանի հետ նշանակալից է եղել նրա կյանքում։ Ուսանող տղան այդ ժամանակ դեռ փոքր հուշանվերներ էր պատրաստում եկեղեցական թեմաներով։ Խանջյանն այդ հուշանվերներից մեկը Վազգեն Վեհապարին է տանում, ով հավանելով հեղինակի աշխատանքը, հրավիրում է մայրաթոր։ 1980-ից Անդրեյ Անտոնյանն արվեստի խորհրդատու է, դիզայներ, նկարիչ և որմնանկարներ ու սրբապատկերներ վերականգնող մայրաթոր Սուրբ Էջմիածնում։ Իր տաղանդի, իր ստեղծագործության վրա կա երջանկահիշատակ Վազգեն Առաջինի կնիքը։ Եվ այդ կնիքը ավելի սիրելի է նրա արվեստի հետ հաղորդակցվողների համար, և այդ կնիքը իր արվեստը ապահովում է արժանի տեղ հայ մշակույթի մեջ։ Ցուցահանդեսին 1990-ից 2010 թվականին արված շուրջ 80 ստեղծագործություն կար, որոնցից մեծ մասը եկեղեցական թեմաներով. Տիրամայր, Թադեոս ու Բարդուղեմիոս առաքյալներ, Սուրբ Գևորգ, Խաչելություն, Հարություն։ Նկարչի այս աշխատանքները կարող ենք տեսնել Հայաստանի, Արցախի նաև աշխարհի տարբեր երկրներում գտնվող հայկական եկեղեցիներում։ Սրբապատկերները անելիս պետք է անպայման աղոթք անես, որ եկեղեցում կախվի, աղոթքի նկար լինի։ Եկեղեցի միության անդամների քանակը Հայաստանում 700-ից ավել է, բայց Անդրանիկը միակն է, որ սերտ կապի մեջ է եկեղեցու հետ և միշտ անում է դեկորատիվ արվեստի նմուշներ, պատկերներ, որոնք առնչվում են հոգևոր կյանքին։ Հարազատ է մնացել իր ուղղվածությունը և դրանով իսկապես նա շատ է տարբերում բոլորիցս, այդ թվում և ինձնից։ Գեղանկարչի առաջին ցուցահանդեսի բացումը նախորդում է Գարեգին II ամենայն հայոց հայրապետի գահակալության 12-րդ ամյակին։ Անդրեյ Անտոնյանն ուրախ է, որ այսպես իր շնորհավորանքի խոսքն է ուղղում Վեհապար հայրապետին։